Ողջույն բոլորին։ Տեսանյութում լուսնային 13-րդ օրվա վերաբերյալ է։ Լուսնային 13-րդ օրը սկսվում է դեկտեմբերի 5-ին ժամը 15:37-ից մինչև դեկտեմբերի 6-ը ժամը 15:49-ին։ Լուսինը դեռ ցուլ նշանում է։ Նախորդ տեսանյութում խոսել եմ այդ մասին։ Այսօր եթե որևէ բան ճիշտ չանցնի, ապա դրա մեղավորությունը միայն մերն է եւ վրթովվելու ու նեղվելու փոխարեն ավելի լավ է ետ գնանք եւ մտածենք, թե որտեղ ենք սխալ թույլ տվել, որ այդպես է եղել։ Եվ եթե այլևս ոչինչ հնարավոր չէ ուղղել, ապա հարկավոր է միայն ներողություն խնդրել այն մարդկանցից, ում նեղացրել եք, կամ եթե կապված է գործի հետ, ապա մտածենք, թե ինչպես փոխել այն եւ ուղղել սխալները։ Այս լուսնային օրը հարկավոր չէ շտապել առաջ։ Այժմ ավելի լավ է ետ նայել եւ սխալներն ուղղել։ Այսօր ոմանց կյանք կվերադառնան անցյալից որևէ մարդիկ, որևէ իրադարձություններ, բայց փոխված տեսքով։ Եվ կարծես ճակատագիրը մեզ եւս մեծ հնարավորություն է տալիս։ Ժամանակին սխալվել ենք նմանատիպ իրավիճակում, իսկ այժմ մենք հնարավորություն ունենք վերարտադրելու իրավիճակը։ Հարաբերությունները խզելու համար, ովքեր աններդաշնակություն են բերում ձեր կյանք եւ խլում ձեզանից ձեր էներգիան, եւ եթե իհարկե սրտանց եք ցանկանում, ապա շատ լավ ժամանակ է դա անել այսօր, լուսնային 13-րդ օրվա ընթացքում։ Եթե ունեք որևէ ընկեր, ընկերուհի, որի հետ խոսելուց հետո տանջվում եք սեփական անարժեքությունից, անհաջողությունից եւ մտածում եք, որ իրենից ցածր եք կամ միջակ, ապա ճիշտ ժամանակն է իրեն հրաժեշտ տալու համար։ Մարդկանց հետ շփվելուց պետք է թեթև լինեք եւ շատ հանգիստ։ Այսօր շատ հանգիստ ընդունեք, եթե օրվա ընթացքում հանկարծ կսկսեք տանջվել, վերհիշել վաղուց արդեն մոռացված որոշ խնդիրներ եւ տհաճ հիշողություններ։ Սա միայն նշանակում է, որ հարկավոր է վերջապես ազատվել դրանցից, որ դրանք բացասական են ազդում ձեզ վրա։ Այսօրը ձեզ կօգնի հաղթահարել շատ բաներ։ Հղիություն։ Լուսնային 13-րդ օրվա բեղնավորված երեխային կյանքում ամեն ինչ կլինի պատահականորեն, այսինքն պատահական վատը կլինի կամ լավը։ Այդ ամենը կապված է իր կարմայի հետ, կլինի երջանիկ թե ոչ։ Այդ երեխան իր հետ կբերի կամ ազատություն, կամ կախվածություն, կամ երջանկություն, կամ դժբախտություն։ Դա է իր աշխարհ գալու կարման լինելու։ Լուսնային 13-րդ օրը ծնվում են երեխաներ, որոնք մեծանում են աղմկոտ և շարժուն մարդիկ։ Նրանք սովորաբար ապրում են մինչև խոր ծերություն։ Այս օրը ծնված մարդն առանձնանում է ուրիշների հետ հեշտությամբ շփվելու ունակությամբ։ Բայց եթե համբերություն չունեցավ, ապա կլինի բամբասկոտ և դժվար իրեն կկարողանա այդ հարցում կառավարել։ Այսօրը ծնվում են ստեղծագործողներ, իդեալական ուսանողներ, ովքեր հեշտությամբ տիրապետում են տեղեկատվությանը և հաճույքով սովորում։ Մի քիչ դժգոհ են լինում, քանի որ ստեղծագործական առումով մշտապես որոնումների մեջ են լինում, և նրանք միշտ ձգտում են հասնել կատարելիության։ Նրանք արվեստագետներ են լինում, ովքեր աշխարհում հայտնաբերում են պատկերներ, որոնք գոյություն են ունեցել աշխարհի ստեղծման օրվանից։ Նրանց երբեք բավական չէ այնինչ ունեն։ Լուսնային 13-րդ օրն ամենաիդեալական ժամանակահատվածն է նախկինում անհայտ մթերքներն ու ուտեստներն փորձելու համար։ Կարող եք փորձել ամեն ինչից, բայց քիչ-քիչ։ Այսօր հարկավոր չէ օրգանիզմի մաքրում անել, հարկավոր է ուտել կենթանի սնունդ։ Այսօր կարող եք լիքը ուտել, և չպետք է անհանգստանալ, որ քաշ կհավաքեք, այսօր այդ օրը չէ։ Սանրվածք։ Այսօր ձեր մազերը ցանկացած երկարությամբ կտրելը կսրի ձեր ինտուիցիան, որը ձեզ կօգնի ձեր հետագա կյանքում։ Կհասկանաք, թե ինչպես բարելավել ձեր կապիտալը և մեծացնել ձեր բիզնեսը, նաև հաջողության հասնել։ Մազերը կտրելը նաև կօգնի ձեզ հաշտություն կնքել այն մարդու հետ, ում հետ երկար ժամանակ չէիք կարողանում հաշտվել և վաղուց չէիք շփվում։ Դուք կունենաք խիզախություն և կգտնեք ճիշտ խոսքեր զրույցը սկսելու համար։ Մազերի ներկում։ Այսօրը հարկավոր չէ մազերը ներկել, դա կխլի ձեր ուժը։ Մազերը ներկելով ուրիշների վրա տպավորություն չեք թողնի, իսկ ձեզ էլ դուր չի գա այնինչ կստացվի։ Այսօրը բացարձակ բարենպաստ չէ գեղեցկության սրա հաճախելու համար, եթե ցանկանում եք մազերը որևէ սանրված կանել կամ հարդարել։ Բիզնես և աշխատանք։ 13-րդ լուսնային օրը անհաջող է բոլոր նոր գործեր սկսելու համար։ Մի սկսեք այսօր ոչ մի նոր գործ։ Այսօր միայն կարող եք վերանայել ձեր գործը, վերանայեք պայմանագրերը, ուղեք սխալները, բայց ոչինչ մի սկսեք։ Շարունակելով ձեր բիզնեսը, դուք ասես կվերադառնաք սկզբին,
Եվ կրկին ամեն ինչ կսկսեք նորից, մինչև էլի հասնեք այս օրվան։ Սա լավ է միայն այն դեպքում, երբ շատ սխալներ եք արել և այլևս դրանք չեք կրկնի։ Եթե ցանկանում եք փակել ձեր բիզնեսը, ապա այսօր բարենպաստ օր է դրա համար։ Իհարկե, այն բիզնեսը կամ աշխատանքը, որն արդեն դադարել էր իր գործունեությունը կատարել։ Անձնական կյանք։ Այսօր ցանկալի է զերծ մնալ նոր ծանոթություններից և շփումներից։ Հնարավոր է հանդիպում միայն այն մարդկանց հետ, ումից ժամանակին բաժանվել եք, բայց ոչ ամենաուրախ ձևով։ Այսօրը վերաիմաստավորման օր է։ Միգուցե ձեր առաջին ամուսինը կամ կինը այդքան էլ վատը չէին, եթե իհարկե նրան նայեք իմաստուն աչքերով։ Եթե նա հայտնվի ձեր դիմաց լուսնային 13-րդ օրը, ուրեմն նա կսկսի ուրիշ կերպ նայել այն մանրուքներին, որոնց պատճառով ձեր ճանապարհները բաժանվեցին, և հավանաբար դեմ չի լինի փորձել ամեն ինչ նորից սկսել։ Այսօր գրեթե բոլոր երազներն իրականանում են։ Այգեգործություն, եթե այսօր մոլախոտների հետ ևս արմատախիլ կանեք օգտակար բույսեր, ապա կրկին պետք է տնկեք դրանք։ Առողջություն, ուշադրություն դարձրեք հետևյալ օրգաններին, պարանոցին, կոկորդին, գլաններին, ձայնալարերին և վահանաձև գեղձին։ Երբ լուսինը աճում է, ապա վիրահատություններ չի կարելի, առավել ևս այս օրգաններին, քանի որ այս օրգանները ամենախոցելին են։